Երևանի համար 24 Մսուր մանկապարտեզը կունենա նոր շենք, նախատեսված շուրջ 180 երեխայի համար։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանը տվել է Մսուր մանկապարտեզի կառուցման մեկնարկը՝ հիմքում տեղադրելով խորհրդանշական պարկուճը։ Ավելի քան 90 տարվա պատմություն ունեցող վթարային հին շենքի փոխարեն կառուցվում է նորը։ Այն հնարավորություն կտա նախկին երեք խմբի փոխարեն ձևավորել վեց խումբ, 80-ի փոխարեն շուրջ 180 երեխա կկարողանա հաճախել մանկապարտեզ։ Ծրագիրն իրականացվում է համայնքային բյուջեի միջոցներով։ Այստեղ ունեցել ենք մի մանկապարտեզ, որի շենքը շատ հնամաշ էր արդեն, իրապես քանդման ենթակա էր ամբողջությամբ, եւ այդ հնարավորությունը, կարելի ասել, օգտագործելով մենք որոշեցինք ընդլայնել նոր մանկապարտեզի տարածքը եւ ծավալները, եւ այս նոր 24 մանկապարտեզը ունենալու է հնարավորություն ընդունելու արդեն մինչեւ 180 երեխա։ Ամեն ինչ արվում է նորագույն ստանդարտներով եւ իրականում մեր իսկ շինարարությունները պետք է լինեն ամենաօրինակելին, որպեսզի մասնավորը նույնպես այդ օրինակից հենց ինքը օրինակ վերցնի։ Նախագծի շրջանակում կբարեկարգվի նաև բակը, կընդլայնվի կանաչ գոտին, կկառուցվի խաղահրապարակ, կտեղադրվեն զրուցատաղավարներ, նստարաններ և աղբամաններ, կանցկացվի ոռոգման համակարգ ու արտաքին լուսավորության ցանց։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։